Ήρθαμε αρκετά τα Ισπανόφ, ενς μέσιγεν το αρκετ. Υπρουζούμε εν πέρανας πάκερ. Ω, ούτσε δμήντα σε σωνίκ. Εγγέμον αγε σπάντομε, σπουάζα το τσαλέτσο. Ντούπλη τι πάρθιες, τι ούλε καλάς τα Ισπαν τσαλέτερο. Ես նորից եմ կրկնում, ես անձամբ զբաղվել եմ գործով ու ոչ մի կասկածելի բան չեմ գտել։ Գուցե լավ չես քննել, Հովիկ։ Հովիկ, ընկերոջդ մոտ գնալուց հետո ինչ տուն ես եկել։ Հետս ոչ մի բար չես փոխանակում, ինչ-որ բան են, չի։ Վարդանգի մոտ կասկածներ կա, որ ես եմ իր հետ տվու սպանության հեղինակը։ Ու այդ միտքը, որ իմ ամենահարազատ ընկերը, դեմ ես մտածում իմ մասին, ուղղակի սպանում է ինձ։ Երբ ա դա տեղի ունեցել։ Մոտ մի 10 տարի առաջ։ Վարդանգին դատեցին ու բանտն ստացին։ Բայց նա ինչ ծախեց, չնայած եթե դա աներ, իր սրոկը կպակասացնեին։ Իսկ դու նրան ասա, որ դու այդ ամենի հետ ոչ մի կապ չունես։ Ցավոք, մենք հիմա այն ժամանակներում ենք ապրում, որ մարդկային խոսքը կորցրել այդ արժեքը։ Երևի պետք է։ Ես էլ չեմ ուզում այդ թեմայով խոսենք, մոռացի։ Անայդ, ես ուզում եմ վաղը գյուղ գնամ, որեղ պայրս իր ավատը ազգում, իմ անունն է տալիս։ Միասին կգնանք։ Ես դեմ չեմ։ Էլ խին թողնա Թամարի մոտ, երկար ճանապարհ կհոգնի։ Լավ։ Անայի, դու երջանիկ չես իմ։ Ես գոնեմ, որ չեմ արդարացրել քո սպասարիները։ Դու երևի լրիվ ուրիշ կյանք էիր երազում։ Դա այդպես չի։ Ես գիտակցաբար ընտրություն եմ կատարել ու գիտեի, որ ոչ ինձ համար, ոչ քեզ համար հեշտ չի լինելու։ Ինձ այս վիճակը լիովին բավարարում է։ Ես միայն չէի ուզի, որ դու ներքաշվես նորից քո հին գործերի մեջ։ Ես արդեն խաչ եմ քաշել իմ անցյալի վրա։ Ու այս աշխարհում ոչ մի բան չի կարա ինձ ստիպի, որ ես նորից ձեռքս սենք վերցնեմ։ Մինչև հիմա ես վստահ էի դրանում, բայց ընկերոջդ հայտնվելուց հետո ինչ-որ տագնապ անկել մեջս։ Ու ես դրանից չեմ կարողանում ազատվել, Հովիկ։ Դա կանց մի համոզված եմ։ Հա, Վարդան։ Հովիկ, կներես, որ ուշանք եմ զանգահարվել։ Ուղղակի չէի կարող չզանգել։ Քո համար իմ հեռախոսը 24 ժամ միացված է։ Ես ուզում եմ ներողություն խնդրել քեզնից, Հովիկ։ Ես մեծ սխալ եմ թույլ տվել քո հետ նման ձևով արվելով։ Ես ուղղակի Եվում կնեի քեզ մեղադրելու տղրիս մաման մեջ։ Դու կներես, որ ես չկարողացած իրանի պահպանել։ Ես քեզ չեմ մեղադրում։ Շնորհակալ եմ, որ զանգեցիր, հետ իմ համար շատ կարևոր է։ Բարի գիշեր։ Ուսով եմ, Հովիկ, հավատացից։ Իսկ ես համոզված եմ, որ հավատաց։ Մենք հիմա պիտի ստվերում լինենք, որ նախապատրաստվենք վերջին ու հուշկու հարվածը հասցնելու համար։ Ինձ այսօր տեղեկացրին, որ Սավենին բաց են թողել։ Ես ուզում եմ հանդիպեմ նրա հետ։ Ուզում եմ նրան տեսնել իմ համախոհների շրջապատում։
Զավենը վտանգավոր մարդ է։ Ես չեմ ուզի, որ նա մեր գործի մանրամասների մասին իմանար։ Իսկ ես չեմ էլ պատրաստում։ Ես նախ կխոսեմ նրա հետ, ու հետո կորոշեմ, թե ոնց օգտագործեմ նրան։ Ուշանում ամեն ինչը։ Մի խառնվիր, քե ժամը չի անցել, կգա էսա։ Ինձ որ լսես, կթողեն կգնանք ստեղից։ Որ մտել ենք, պիտի մինչև վերջ գնանք։ Դու գնա ուղամով, նայ տես հոդուսը կասկածելի բան չկա։ Ոդի ամեն ինչ նորմալ է։ Ձեզ ինչքան փողապետ, որ թողեք գնանք ստեղից։ Ես ամենեջերը կգա փողերը կբերի, իշքան որ պակասություն կանի, դու կավելացնես, թաթուր։ Հերոսիս ճանաչում է, դե ուրեմն լսեք ինչ եմ ասում։ Սեղդ կանգնու հերոսություն մի արա, արա։